սիրելիներ, առավոտ թող բարի լինի, մեզ մոտ հրաշալի հիասքանչ առավոտ է, և ասեմ, որ առավոտվա ժամը 6:40 րոպե, ես արդեն ղեկին նստած, վարում եմ մեքենան, գնում եմ աղջկաս տուն, որովհետև որոշել ենք ճանապարհորդել 4 օրով, և ուզում եմ ձեզ նույնպես տանել ինձ հետ, ովքեր պատրաստ են, ովքեր է չէ պատրաստ են վեշերը, 4 օրով գնալու ենք հանգստանալու, հուսով եմ լավ ժամանակ ենք ունենալու միասին, ճանապարհի համար ես վերցրել եմ համեղ-համեղ ուտելիքներ, մենք չենք կանգնելու ճանապարհին, երևի մի տեղ կկանգնենք ընդամենը մեկ անգամ, որպեսզի քայլենք հանգստանանք և վերջ, վերցրել եմ բաստուրմա, վերցրել եմ համեղ-համեղ երջիկներ, լավաշ, վերցրել եմ ընդեղեն, սուրջ ենք եփել ու վերցնենք, մի խոսքով դուք էլ պատրաստ եք ձեր սուրջերը, որ միասին վայելելով գնանք, ուտելով, խմելով, երկելով, պարելով, հավեսով գնալու ենք սիրելիներ, շատ հավեսով ժամանակ ենք անցկացնելու, դե ինչպես արագ պատրաստվեք, դե ինչ արագ պատրաստվեք, գնում ենք, արագ-արագ, ժամանակ չունենք, գնացինք, staying. Ստակած, մանուշակ շուշանով
սերս հասկանաս, միան սերս հասկանաս, կբերեմ քեզ կակաշ, մանուշակ շուշան աղվար, միայն սերս հասկանաս, գաջան սերս հասկանաս. Շուշան աղվա, մի շարունակում ենք մեր ճանապարհորդությունը. Ուրախ ժամանց բոլորիս.